Կարևոր է արձանագրել նաև, որ ուզենք թե չուզենք, հանքարդյունաբերությունը շատ էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության համար և տնտեսության զարգացման համար, այդ թվում անվտանգային համատեքստում, և կարևոր է արձանագրել, որ այստեղ էլ մենք պետք է կայացնենք որոշումներ և ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի և ընդունելի դարձնելու համար Հայաստանի և Հայաստանի հանրության համար, և մենք այստեղ էլ պետք է փորձենք կայացնել որոշումներ, այնպիսի որոշումներ, և հույս ունեմ, որ կհաջողվի այդ որոշումները կայացնել, այդ թվում Ամուսարի հայտնի ներդրումային ծրագրի շրջանակներում։ Ամեն դեպքում պետք է այս թեման քննարկվի և հաշվի առնելով, ինչպես նախկինում ասել ենք, Հայաստանի հավասարակշռված շահերը պետք է փորձենք գտնել լուծումներ։